Դեկտեմբերի 7-ին կառավարությունն Արդագնանից կգումարի Գյումրիում օրակարգում ունենալով մեկ հարց դեկտեմբերի 7-ը հիշատակի է վաղեթներին դիմակայության օր հաստատելու մասին։ Տեղի կունենա նաև Սպիտակի երկրաշարժ թեմայով նամականի շիմարում։ Նախատեսվում է, որ ուղերձով հանդես է գալու նաև վարչապետի պաշտոնակատարը։ Կա երկու լուրջ խնդիր, դա Գյումրի քաղաքի համար ուրեմն տնակային տնտեսությունները վերացնելն է, մարդկանց բնակարաններով ապահովելը, և նաև կարևոր խնդիրը աշխատատեղերը։ Գյումրիում խնդիրների խնդիրը անօթևանությունն է, աղետից 3 տասնամյակ անց քաղաքում դեռ 3000 տնակ կա, որից 2000-ից ավելին բնակեցված։ Վերքեր կան, որոնք պետք է վերջնական բուժենք, հասկանանք, դա տնակներն է, դա աշխատատեղերն է, որը ինձ մտահոգում է բնականաբար։ Ես հիմա շատ մանրակրկիտ վերլուծություն եմ կատարում տնակների հետ կապված, որպեսզի բնականաբար կառավարության, ինչպես նաև բարեգործներին, ինչպես նաև չդեմ քաղաքապետարանի տնտեսված գումարներով, ինչ որ տեղ մենք կարողանանք նաև աջակցել այդ ընտանիքներին և այդ ձերբազատենք այդ իրավիճակից։ Գյումրիում տնակներ շատ կան, բայց կառավարության անդամները չեն հյուրընկալվի ոչ մի տնակում, Գյումրու քաղաքապետն ասում է, ղեկավարները շատ լավ են պատկերացնում գյումրեցիների վիճակը։ Հասկանում եք, վաղը այլ ծրագիր է, այլ ծրագրով է, դե մարդիկ գալիս են հարգանքի տուրք մատուցելու մեր ամեղ զոհերին, ու այդպիսին է կազմած ծրագիրը, այնպես որ ճիշտ ասած, մենք դեռ ժամանակ կունենանք, վարչապետը կգա, բոլորը կգա, մենք կքննարկենք։ Վարչապետի պաշտոնակատարն ու հյուրերը ծաղիկներ կխոնարեն Շառլ Ազնավուրի արձանի մոտ, կշրջեն Գյումրու պատմական միջուկում վերանորոգված 4 փողոցներում։ Ռուստավելի փողոցով են բարձրանալու, ներկայացնելու ենք մենք վարչապետին եղած իրավիճակը, իսկ դեպի հարավ, այսինքն դեպի Շիրազի փողոց և դեպի կենտրոնական հրապարակ, Գայի փողոց և Ջիվանի հրապարակ, նույնպես գնում են աշխատանքներ, երկու փողոցը սալապատման աշխատանքներ է, մանրաքարերով է, Մայտը սալապատում է, Ջիվանի փողոցը ասֆալտապատում է, որը նույնպես մեկ շերտով ասֆալտապատել են։ Օրվա խորհուրդը պապանելով բուլվարային թաղամասում էլ փրկարար ծառայությունը ուժերի ցուցադրական վարժան կանցկացնի, ուժեղ երկրաշարժերի դեպքում որոնողափրկարարական աշխատանքների նախապատրաստում և անցկացում թեմայով տարածքում արդեն իսկ տեղադրվել է վերանային ավան։ Մարիամ Խալաթյան, Տիգրան Գասաբյան, Օրագից։